Ընկերներ, սրտանց շնորհավորում եմ բոլորիդ Սուրբ Ծնունդը եւ Ամանորը։ Սուրբ Ծնունդը շնորհավորում եմ մեր Հիսուս Քրիստոսի ծննդյան կապակցությամբ, որ արդիական լինի նրա ծնունդը ամեն մեկի սրտի մեջ անհատական, որ ծնվի Հիսուսը ամեն մեկի սրտի մեջ, ձեր անձնական կյանքերի մեջ եւ թագավորի եւ լինի ձեր անձնական Աստվածը։ Եվ օրհնում եմ, շնորհավորում եմ նաև Գալիք 17:2017 թվականը։ Աշխարհ այսօր ակաղաղի տարի է նշում։ Ոչ, մենք նշում ենք մարդու տարին, մեզանից ամեն մեկի տարին, որպեսզի լինի մեծ նվաճումներով Տեր Հիսուս Քրիստոսի անունով։